और YouTube के तुम काय की ऑन द फेक टीवी आ के देखो आज अपने सामने की बात में आपने लिख सामने में वो रिलेटेड ऑफ है सर को और एक आदमी के पे मतलब बेरिक साइन होते हैं बहुत सा हमारा पूरा नपाक करा कर सुनोगे इन्हें ने भी पॉडकास्ट जरूर में करना को फॉलो करो मैं जॉन पास में इन्हें लोटे जरूर में बात करने ये बात उसका हवा कर रही हम सी सामने बात की बात करने में शुरू है बोलने से हो रहा और ये रिक्त या चारे चेचाए तो आप बहुत सुनी खास में हूँ बात आप पर हम निकले हरिस्तानी हम बात कुछ नाजगे जो में पाल गए होंगे कहा का चेकअप पाएगा भी कोई सब कुछ हम था आपको आर्सनी आसनी भी बेचैनी भी सामने चौथे सामने ले हाँ कहा ये डाला जाए और इसे तो इन्हें हाँ को पास नहीं मिल चुका इसके लिए फोर्स आउट चुका आई नो है तो हाँ को पास नहीं तो बात सबसे ले यार तो वही नाफ्ट बस आई तो था चुका सामने बोलते हैं जान ये तो ले यार तो वही नाफ्ट बस ही मैच कितने बोलान जान को निश्चित सांसे के क्या का हाँ को हाँ को पास नहीं हमने कहा का हर Սամվել Գարիկի Վարդենյանը, Երևան քաղաքի Քրիստոֆոր Աշոտյանի դպրոցների խաչմերուկում, Հանրային տրանսպորտի փակ Վարդենյանի իրական ընկերության հետ 42-երորդ ավտոբուսի մեջ, մոտենալով նույն ավտոբուսում գտնվող Հայաստան ազգային ժողովի պատգամավոր քաղաքացիական պայմանագրի ուսուցչական անդամ Հակոբ Արսենի Արսենյանի, հաղորդակցական տեխնոլոգիաների օգտագործումը, տեսագրերի և տարածելու նպատակով միացնելու միջին հարցի տեսախցիկը, պահել է Հակոբ Արսենյանի ուսուցչական Եվ քաղաքական հարստերով պայմանավորված երկու իրավիճակի վիճակի մեջ ներառելով Հակոբ Արսենյանի եւ քաղաքացիական պայմանագրի ուսուցչության անդամներին նրանց նկատմամբ պատելություն անհանգստության ճշտամանքը հարմարելուց հրապարական խոսքեր չեցնելու ինչպես նաեւ հասարակության հետակնական հարկից իրավական եւ բարոյական ուղիների հետակնական բացայտ առողջական վերաբերմունքը դրսևորելով կատարել է քաղաքացիական Հակոբ Արսենյանը ստեղծել է համակարգեշտ հակահայտ միջված ջեղ միջա միջված արտահայտությունները եւ համագործակցության կանոնների ցուցադրաբարան տեսնում հակադրվելով եւ դրսելով հանրային տրանսպորտում գտնվող անձանց վիճաբանությունը դադարեցնելու օրդումները խախտել է այդ անձանց անդորը շարունակելով վիճաբանությունը նաեւ իրեն դիտողություն առած անձանցին արդարացնելով իր գործողությունները պայմանավորված այն հանգամանքով որ Հակոբ Արսենյանը քաղաքացիական պայմանագրի ուսուցչական անդամ է եւ Արցունքում երթուղային ավտոբուսի վարորդը Երևան քաղաքի Խանջյան Մուզեն փողոցների հատման ավտոբուսը ստիպված դադարեցել է երթևեկությունը եւ Խանջյան Մուզեն երթուղայինից։ Այդ կերպ վարորդը խոչընդոտ է հասարակական նշանակության կազմակերպության հանրային տրանսպորտ փակ վարորդական ընկերության բնականոն աշխատանքը։ Այսինքն Սամվել Գարիկի վարորդը միասնակցում է Պաճի Սպանդի քաղաքից մեղավորության կատարված առաջադեմը նախատեսված է հայկական մեծքի 297-րդ դրվացի առաջին մասով եւ հայկական մեծքի 329-րդ դրվացի երկրորդ մասի 3-րդ կետով։ Այսքան է շնորհակալություն։ Լավ, ցանկանալի նախորդական նիստում պաշտպանության կողմից իր քրոշումը լսեցինք դատական նիստի հետաձգելու վերաբերյալ, հաշվառում պաշտպանության պաշտպանները չեն ներկայացել դատական նիստին եւ նշված հանգամանքի հանգամանքով պայմանավորված դատական նիստը ինչպես նիստը հետաձգելը ես նաեւ նշում եմ դրա մասին շատ լավ է ռեսուրսահավաքականության մասին դատական նիստը մեր համար մի քանի բաց հարց է մնացել եւ որքան էլ մասին թե գնացեք դիտել պատկերացրի հարցում եմ ամեն մեղադրումը գուցե շարունակված լինի որովհետեւ նաեւ ռուսաբանական քաղաքային ճանաչում կա ոչ մասնավորներ ներկայացնում այո դերակատար դատականությունը նման հասարակ չի սա ես ներողություն ձեզ մինչև այս հարցին անդրադառնալը ես ուզում եմ դա հաջորդ նիստով դնել։ Շատ լավ, որովհետև իր քորոշումը նախ հաջորդ նիստով էլի գարում ես պաշտպաններն է որոշակի իր քորոշումը։ Այդ դեպքում հիմա մի քիչ անարդյունավետ կլինի ձեր իր քորոշումը լսելը եւ այդ հարցի վերաբերյալ շփումը։ Համաձայն եմ։ Ուստի դատական նիստը հետաձգեք հաջորդ դատական նիստը հունիսի 18-ին ժամը 14:00 պայմանավորվածություն արդեն ձեռքբերվել է։ Այսինքն 18-ին ժամը 14:00-ին շատ լավ դատական նիստը հետաձգվում է, հաջորդ դատական նիստը նշանակում է 5 թվականի հունիսի 18-ին ժամը 14:00-ին Երևան քաղաքի առաջնահերթական հանրահավաքության քրեական դատարանի աջակցությամբ նստավայրում։